Արցախի ամբողջական շրջափակման 101-րդ օրն է եւ ինչու են հիմնական պահանջները ուղղված Հայաստանի Հանրապետության կառավարությանը, որովհետեւ իշխարում հայերի վերաբերող հարցերը, խնդիրները լուծելու համար ամենամեծ գործիքակազմը եւ ամենամեծ հնարավորությունները ունի Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Այդ մարդկանց դա առաջնային պարտականությունն է եւ երկրորդ հանգամանքը այստեղ կա, որ դա պարտականություն է, իրավունք չէ, այսինքն դրանից հրաժարվ մարդիկ չեն կարող։ Հիմա է ստեղծվել իրավիճակ, երբ Արցախում 120,000 հայեր, ովքեր ունեն Հայաստանի Հանրապետության անձնագիր, որտեղ գրված է, որ իրեն գտնվում են Հայաստանի Հանրապետության հովանու ներքո, գտնվում են ամբողջական շրջափակման մեջ, ոտնահարված են իրենց բոլոր հիմնական բնական իրավունքները։ Երկրի փաստացի ղեկավարը հայտարարում է, որ ցեղասպանության առջև են կանգնած, եւ այդ ֆոնին մենք տեսնում ենք գործնական քայլերի, գործնական քայլեր։ Մենք տեսնում ենք Եվրոպական միության այլ երկրների հայտարարությունները, մենք տեսնում ենք դաշնակիցների քայլերը, ջանքերը, այսօր Հայաստանի սահմաններում ռուս զինվորներ են վիրավորվել Հայաստանի Հանրապետության քաղաքացի փորձելով հետ բերել Հայաստանի Հանրապետություն, ու այս ֆոնին տեսնում ենք Հայաստանի Հանրապետության իշխանության ներկայացնողների մեղադրանքները բոլորի հասցեին։ Ոստի հարց է առաջանում, եթե այս ամբողջ իրավիճակում պատասխանատու դաշնակիցներն են, նախկիններն են, այլոք են, իշխանությունը ինձ համար ինչի՞ է պետք, պարտքի վճարների համար է իշխանությունը, իշխանությունը պատասխանատվությունը առաջնարցում ու ունեցած գործիքակազմը կիրառելու։ Եթե 10 մարդ հիմա դուրս գան եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր փողոց փակեն, կգան մեր նկատմամբ, եթե ընդդիմադիրներ լինեն, անհամաչափ ուժ կիրառեն եւ կասեն, որ մենք խոչընդոտում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ տեղաշարժը։ Հիմա հարցում 120,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ տեղաշարժը խոչընդոտված չի, դրա համար դերով պիտի ձեռնարկի, ու եթե դրա համար պիտի քայլեր ձեռնարկեն բոլորը բացի իրենցից, իրենք մեզ ընդհանրապես ինչի համար են, սա է ամենակարևոր արձանագրումը։ Յուրաքանչյուր գործողություն պետք է մեջ կառնեցի նորից, այս հարցերն Ճիշտ ասած, ես այսօր այստեղ ակցիայի մասնակից չեմ, ակցիան կազմակերպել է հայտարարել Հայաստանի երիտասարդական միությունը, ամբողջ աշխարհի տարբեր երկրներում այսօրին ակցիաներ են կազմակերպում Արցախի շրջափակման 100 օրվա հետ կապված որպեսի բարձրաձայն թեման, ենթադրում եմ, որ դրա հետ է կապված, այստեղ իմ և գործընկերների գտնվելու նպատակ այն է, որ մենք սարսափելի նախատեպեր ենք ունեցել, ինչպես փոքրաթիվ, անգամ փոքրաթիվ, ազատ հավաք իրականացնելու նկատմամբ կարող է գործադրվել անհամաչափ բռնի ուժ, եւ այդ մարդիկ կարող են հայտնվել հարմնական վնասվածքներ ստանալ, հայտնվել տարբեր ոստիկանական բաժանմունքներում։ Մենք փորձում ենք ամենտեղ նկա լինել, որպեսզի հնարավորինս կարողանանք մեր ներկայացնել, պաշտպանել իրենց բողոքը, արտահայտել ցանկացող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքները։ Կարծում եմ ակցիայի մասնակիցները ավելի լավ կարողանան ներկայացնել, որ նրա ակցիայի պահանջը ինչ է որոշվել, բայց մյուս հանգամանքի կա 100 օր շրջափակման մեջ ենք եւ մենք կարող ենք այն ծայրից գալ, բայց ինչ նպատակ ունի ընդհանրապես որևէ բան անելը, իսկ ոչինչ չան ընդհանրապես ինչի մեզ կհանգեցնի։ Կարծում եմ այս օրերին իսկապես շատ կարևոր է թեմայի բարձրաձայնումը, որովհետեւ հանրային օրակարգից Արցախը դուրս է գալիս, իսկ Արցախի հարցի վերաբերյալ օրակարգը կենտրոնում պահելը ոչ թե պարզապես բարոյական բան է, այսպես լավ կլինի եւ արցախցիների նկատմամբ շնորհակալություն դրսեւորում է, դա առաջին հերթին, բայց մենք պիտի հասկանանք, որ առանձին Արցախի հարց գոյություն չունի, հաջորդը Սյունիքն է, հաջը Երևանն է, դրա համար փորձենք ամեն հնարավորություն պետք է օգտագործվի կարևորագույն հարցերը օրակարգ բերել, որովհետեւ իշխանության ներկայացուցիչները ջանք չեն խնայում դրանք օրակարգից հանելու։